2500 մետր բարձրության դեռևս չհալվող ձյան շերտերն ու ցուրտը խոչընդոտ չեն։ Հատիսի գագաթին կառուցվող Հիսուս Քրիստոսի արձան համալիրի շինարարական աշխատանքներն ակտիվ փուլում են։ Այս անգամ շինարարներին միացել է մեր երկրի թոշակառուների մի մեծ խումբ։ Վաղուց էին ուզում մասնակիցը դառնալ պատմական գործի։ Ես ունեմ առաջարկ թոշակառուներից, որպեսզի բոլորս միասին կարողանանք կազմակերպել և բարձրանանք Հատիս։ Մայիսի մինչև 9 ես քեզ խոսք եմ տալիս։ Գագիկ Ծառուկյանի հետ հանդիպմանն էին հայտնել կամավոր դառնալու ցանկության մասին։ Այսօր այն իրականություն է։ Ինչպես պարոն Ծառուկյանն է ասում, սա միասնության, ազգային համերաշխության, վերածննդի խորհրդանիշ է դարձել, արդեն իսկ վերածննդի խորհրդանիշ է, եւ այս ձեր այցը այստեղ այսօր արդեն դրա մասին է խոսում, մեր միասնականության, ազգային համերաշխության մասին։ Հսկա համալիրի տարածքում կառուցվում է նաև Լույսի գանձատուն ցուցասրահը։ Կամավորներին ներկայացնում են Քրիստոսի ծննդից մինչև քրիստոնեության ընդունումը պատկերող 3D մոդելները։ Բացի Հիսուսի աշխարհում ամենաբարձր արձանից, տարեցներին հետաքրքրում է նաև լեռան վրա կառուցվող տապանի կրկնօրինակը, որպես վերածննդի, միասնության ու փրկության խորհրդանիշ։ Ճնշում ունեի, ոտքս ցավում էր, ամեն ինչ լրիվ լավացա։ Լավացա։ Ցավը տանեմ իրա էս գործի համար։ Դե հա մի սպասում էի, որ նպատակ ունեի, որ պիտի անպայման, ես երազում էի, որ անպայման պատրաստ լինի և ես կենդանի լինեմ այդ ժամանակ, ես պիտի ելնեմ։ Եվ առաջի հենց զանգին, որ այդ հնարավորությունը կար, առաջինը ես մոտեցել եմ։ Տպավորությունը, չգիտեմ, երջանկությունից ուզում եմ արտասվեմ, Այո։ որ այս տարիքում նման բախտի եմ ես արժանացել։ Սա հրաշք է, որ մեզ բախտ է ընձեռնվել, որ մենք կարող ենք հիմնաքարի մի փոքր կտոր, մի բանով օգտակար լինել։ Ով կցանկանա, ես կազմակերպեմ, ձեզ կբարձրացնեմ վերև, որ մի քար էլ դուք դնեք, որ ձեր թոռները, բոլոր բարեկամները իմանան, որ մասնակցել եք այդ շինարարությանը։ Մեր եղբայրը ցանկացավ, ինքը գա բարձրանա վերև, որ մի քար էլ դու դնես, մի հատ էլ հավաստագիր կտանք։ Հատիսի գագաթը հաղթահարել է նաև սայլակով այս պապիկը։ Ասում է, երազանքի պես մի բան էր, բարձրացել է աղոթքը շուրթերին։ Ես խնդրել եմ իրան Ծառուկյան անձամբ։ Չմերժես այդ մարդը։ Չեմ կարող։ Ուստեղ եմ արդեն ես։ Սարի գագաթ։ Շատ լավ, հոյակապ։ Հիմա շաղախը լցնելու պահն է։ Ոգևորված են, որ անմիջապես թոռներին պատմելու են, թե ինչպես դարձան պատմական գործի մի մասնիկը։ Ամենաշատը այն, որ արդեն 2500 մետր բարձրության վրա է, դա արդեն մեծ բան է ու աշխարհում լինի ամենաբարձր Քրիստոսի արձանը, դա արդեն մեծ տպավորություն է թողնում։ Այցի ավարտին բոլոր կամավորները ստանում են մասնակցությունը խորհրդանշող հավաստագրեր և ըստ ավանդույթի վերջում հավաքվում են մեկ սեղանի շուրջ՝ աղ ու հաց կիսելու։ Ալինա Սահակյան, Հարություն Հովսեփյան, Էպիկենտրոն։